Հանրային լրագրության ակումբի մեդիա կենտրոն ծրագրի շրջանակում արժեքավոր հարցազրույցն է միջազգային հարաբերությունների եւ անվտանգության մասնագետ Սոսի Թաթիկյանի հետ։ Թաթիկին Թաթիկյանն ողջունակացնում է հրավերին արձագանքելու համար։ Ամենագլխավոր հարցը այսօր թերևս Հայաստանի անվտանգության հարցն է։ Հայաստանը գոնե այս փուլում չի կարողանում ապահովել իր սահմանների իր քաղաքացիների անվտանգությունը։ Ադրբեջանի հարյուրավոր զինվորներ Հայաստանի տարածքում են այսօր, Հայաստանի տարածքից գերեվարվում, առևանգվում են զինվորներ։ Հայաստանը հապկանդամ է, ձեր կարծիքով խնդիրը հնարավոր է լուծել անվտանգային այս համակարգի կանոններով, թե անհրաժեշտություն կա դիմել միջազգային ազաններ, մասնավորապես ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, համեցեք։ Շնորհակալություն հրավերի համար։ Եթե նույնիսկ Հայաստանը հապկի անդամ է, դա Հայաստանին չի խանգարում դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Մեկը մյուսին ամենևին չի հակասում։ ՀԱՊԿ-ը ստեղծված չի ՄԱԿ-ին եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին փոխարինելու համար։ Եվ գիտեք, ինչպես տեսնում ենք, ՀԱՊԿ-ի արձագանքը առայժմ բավարար չի Հայաստանի Հանրապետության համար, եւ եթե նույնիսկ բավարար լիներ, եթե որևէ երկիր կամ նույնիսկ ոչ սուվերեն երկիր, այլ որևէ միավոր ենթարկում է հարձակման, ապա դա անհրաժեշտ ընթացակարգ է այդ մասին տեղեկացնել եւ դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին։ Ըստ որում ասեմ, մեր մոտ ես հասկացա այս օրին, որ իրավական գրագիտության մակարդակը շատ ցածր է։ Նույնիսկ ես կասեի ոչ միայն ընդհանուր բնակչության շրջանում, այլև նույնիսկ մասնագիտական շրջանակներում։ Օրինակ, շատերին թվում է, որ մենք ինքներս չենք կարող դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ եւ դա մեր փոխարեն պետք է անի Ռուսաստանը կամ Ֆրանսիան, ոչ, այդպեսի բան չկա։ ՄԱԿ-ի անդամ յուրաքանչյուր ինքնիշխան պետություն կարող է իր անվտանգությանը սպառնացող սպառնալիքի վտանգի դեպքում դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Ավելին, այդտեղ նույնիսկ կա այսպիսի դրույթ, որ նույնիսկ ոչ սուվերեն պետությունները, օրինակ Պաղեստինը կամ Կոսովոն, նույնպես կարող են դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Ես կասեի, որ մենք երկու շաբաթ ուշացել ենք։ Կարծում եմ, այսպես հապաղումը նաև ՀԱՊԿ-ին դիմելու առումով ուշացրեցինք հիմա ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին։ Խնդիրը գուցե այնտեղ է, որ իշխանությունները Հայաստանի կարծում են, որ իրենց դիմումները այդպես անպատասխան են մնալու եւ ավելի լավ է չդիմել, կարծում եմ։ Գիտեք, կարելի է շատ բազմակոմանի վերլուծության ենթարկել այդ հապաղումը։ Մեկը երևի այն է, որ ինչ որ բան իրենց կաշկանդում է, սակայն այդ մի ասպեկտը մի կողմ թողնենք։ Երկրորդ տարբերակը հավանաբար այն է, որ իրենք կարծում են, որ պետք է ՀԱՊԿ-ի պատասխանը ստանան, որպեսզի դիմեն ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Ոչ, ՄԱԿ-ի անվտանգության ՄԱԿ-ի կանոնադրությունը մի քանի գլուխ ունի։ Վեցերորդ գլուխը դա այն է, որ բոլոր պետությունները պարտավոր են միմյանց հետ հակասությունները, անգլերեն dispute, հայերեն երևի թե բանավեճ ճիշտ կլինի թարգմանել, տարաձայնությունները դիմել լուծել խաղաղ ճանապարհով կամ միջնորդության կամ բանակցության կամ արբիտրաժի։ Հիմա Ադրբեջանը մեր հետ ունի հակասություն, փոխանակ փորձի խաղաղ բանակցությունների միջոցով այն լուծել, ռազմական կոպիտ ուժ է գործադրում, որը ակնհայտորեն հակասում է ՄԱԿ-ի կանոնադրության ամենահիմնարար սկզբունքին, որը բացառում է ուժի գործադրումը։ Եվ հետևաբար այդ բաժին 6-ը ՄԱԿ-ի կանոնադրության խաղաղ կարգավորման վերաբերյալ տարաձայնությունների այլևս չի գործում։ Արդեն պետք է գործի 7-րդ բաժինը, իսկ 7-րդ բաժինը ավտոմատիկ ենթադրում է դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, եւ այդ դեպքում ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը պետք է նիստ գումարի, եւ այստեղ մի քանի տարբերակներ են հնարավոր։ Առաջին տարբերակը այն է, որ ոչինչ արդյունքում չընդունվի, ինչպես եղել է հոկտեմբերին, ինչպես մենք գիտենք, քանի որ անդամներից որևէ մեկը վետո կդնի։ Հիմա ինչպես է այդ ընթացակարգը գործում։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ունի 15 անդամ, 5 մշտական եւ 10 փոփոխվող։ 5 անդամները գիտենք ովքեր են, չկրկնենք, եւ այդ 5 անդամներից ոչ մեկը պետք է վետո չկիրառի, գոնե պետք է ձեռնպահ քվեարկեն։ Պլյուս պետք է եւս ընդհանուր կողմ քվեարկածների թիվը պետք է լինի 9։ Այս պահին մյուս ոչ մշտական անդամներն են Էստոնիա, Նորվեգիա, Հնդկաստան, որը խիստ բարեկամական երկիր է, Իռլանդիա, Մեքսիկա, Նիգերիա, Վիետնամ, Թունիս եւ այլն։ Այս երկրներից ամենախնդրահարույցը Քենիան է, ես դրա վրա կանգ չեմ առնի, հայ-քենիական հարաբերությունները չեն մեր թեման, սակայն այդ բոլոր երկրների հետ կարելի է աշխատել։ Եվ 9
ձայն ապահովել եւ այդ ձայների դեպքում ինչ է ընդունվում, նույնիսկ առանց ձայների կարող է ընդունվել հայտարարություն։ Հայտարարությունը լինում է ընդհանուր բնույթի, երևի թե մեկ էջ, եւ ընդհանուր ինչ-որ կոչ է անում կողմերին, ենթադրենք խաղաղ բանակցությունների կամ նմանատիպ մի անորոշ տեքստ սովորաբար։ Երկրորդը կարող է լինել բանաձև։ Բանաձևը կարող է լինել շատ ծավալուն, սկսած 2-3 էջից, վերջածրած անգամ ես տեսել եմ 18 էջանոց բանաձև ուրիշ երկրների վերաբերյալ։ Այն կարող է լինել խիստ մանրամասն եւ առաջարկություններ անել թե կողմերին, Ադրբեջանին ու Հայաստանին, եւ թե ենթադրենք միջնորդ երկրի Ռուսաստանին, եւ ամենակարևորը տարածաշրջանային կազմակերպություններին, թե ինչպես խաղաղ ճանապարհով կարգավորել այս խնդիրը։ Այնտեղ կարող են լինել տարբեր ասպեկտների վերաբերյալ դրույթներ, օրինակ նույն հիմա դեմարկացիան է գլխավոր խնդիրը դարձել կամ այլ տարածայնությունների խաղաղ կարգավորման համար, եւ կարող է նաեւ որոշակի ժամկետներ սահմանել, սակայն դժվար է պատկերացնել, որ այնպիսի անբարենպաստ բանաձև կարող է լինել, որ մեզ դնի ինչ-որ անելանելի վիճակի մեջ, որ ավելի անելանելի, քան մենք հիմա գտնվում ենք, որովհետև հիմա փաստորեն մեր հանդեպ կիրառվում է ռազմական եւ քաղաքական շանտաժ միաժամանակ, որ եթե մենք ամիջապես չստորագրենք կամ չձեռնարկենք, չստորագրենք մեր համար խիստ անբարենպաստ փաստաթուղթ, կամ ամիջապես չհամաձայնվենք մեր համար խիստ անբարենպաստ գործընթացների, մեր հանդեպ կշարունակվի անդադ ռազմական ուժ եւ կիլոմետր առ կիլոմետր կառաջանան ադրբեջանցիները, եւ հնարավոր է, որ նորանոր զինվորականներ սպանվեն կամ գերեվարվեն, եւ վերջերջո նաեւ հերթահասնի քաղաքացիական անձանց։ Դրանից ավելի վատ ես չեմ պատկերացնում, թե ինչ կարող է լինել։ Այսինքն, ես գտնում եմ, որ մեր իշխանությունները հիմա ցուցաբերում են չափազանցված ավելորդ զգուշավորություն, որը ինչ որ տեսանկյունից կարելի հասկանալ, հաշվի առնելով մեր վերջին մի քանի ամսվա չափից դուրս դժվար ու դառը փորձությունները, սակայն կան դեպքեր, երբ ինչ որ բան չանելը շատ ավելի վտանգավոր է, քան ինչ որ բան անելը, եւ սա հենց այս ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին դիմելու պահն է։ Ես մի բան ավելացնեմ շատ կարևոր, որ եթե մենք հետաձգում ենք կամ չենք դիմում ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, դրանով մենք մի տեսակ օգնում ենք ադրբեջանցիներին իրենց կեղծ նարատիվը արմատացնելու, իսկ իրենք դա արել են շատ մեծ հաջողությամբ վերջին 26 տարում։ Այսինքն, մենք ինքներս կարծես կասկածի տակ ենք դնում մեր տարածքային ամբողջականություն, մենք ինքներս այդ մարմնին չդիմելով այնպիսի նարատիվ կարող է ստեղծենք սխալ, որ սկսեն արդեն այլ տարբեր երկրները կասկածել, թե արդյոք այդ տարածքները իսկապես մերն են, թե դրանք ինչ-որ վիճերի տարածքներ են։ Դա շատ վտանգավոր է։ Պայման կդիմենք, եթե չենք դիմում, ուրեմն մի բան այն չէ։ Իսկ ինչ ակնկալել ՄԱԿ-ից գործնական քայլերի առնվազն, բացի հայտարարությունից, կարող ենք։ Դա շատ ճիշտ հարց տվեցիք, որովհետև ես կարծում եմ, որ այդ տեսանկյունից էլ մեր հասարակությունը ավելի մասնագիտական շրջանակներ այնքան է լավ չեն պատկերացնում, եւ պետք է անպայման սպասելիքները կառավարել, պատկերացնել, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին դիմելուց հետո հաջորդ օրը կամ մի շաբաթվա ընթացքում այստեղ լինելու են ՄԱԿ-ի զորքեր, դա միամտություն է մեղմ ասած։ Գրկին, ՄԱԿ-ի ուրեմն անվտանգության խորհուրդը կարող է տարածաշրջանային համապատասխան կազմակերպություններին հանձնարարել դիմել որոշակի միջոցների։ Մենք այս տարածաշրջանում ունենք երկու կազմակերպություն՝ ՀԱՊԿ-ը եւ ՀԱՀԿ-ն։ Ես վստահ եմ, որ եթե բանաձև ընդունվի, այդ բանաձևում կլինեն նման հանձնարարականներ այդ կազմակերպությունների եւ ամեն մեկին կվերապահվի որոշակի դեր։ Հիմա ՄԱԿ-ը ունի ինքը զորքեր, առհասարակ ոչ միայն ՄԱԿ-ը, ՆԱՏՕ-ն, ՀԱՊԿ-ը, առավել եւս ՀԱՀԿ-ն ունեն զորքեր։ Այդ խաղապահ ուժերը, դրանք լինեն զինվորական թե ոստիկանական, դրանք անդամ երկրների կողմից են գեներացվում, այդ գեներացում ուժերի բակային դժվարին բյուրոկրատական գործընթաց է, այն շատ երկար է տևում, այն կարող է տևել ամիսներ, մինիմում շաբաթներ։ Հիմա այստեղ հարց այն է, թե արդյոք կա որևէ երկիր կամ տարածաշրջանային կազմակերպություն, որը ակտիվորեն մեջ շահագրգռվածությամբ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մանդատով ու հանձնարարականով կգեներացնի այդ ուժերը։ Դա իհարկե շատ մեծ հարցական է։ Սակայն նույն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հանձնարարականով նույն ՀԱՊԿ-ը կարող է ավելի պարտավորված իրեն զգա իր
մանդատը կատարելու։ Եվ եթե ոչ ՀԱՊԿ, այնտեղ կա ԵԱՀԿ։ Հիմա ԵԱՀԿ-ն երբեք զինվորական ուժեր որևէ երկրում չի ունեցել։ ԵԱՀԿ-ն որպես կանոն ունենում է քաղաքացիական առաքելություններ եւ կարող է ունենալ զինվորական մոնիտորներ, դիտորդներ կամ ոստիկանական մոնիտորներ, բայց ոչ ուժեր։ Այն ուժային կազմակերպություն չէ։ Երեկվա վարչապետի առաջարկը ԵԱՀԿ-ի Միսկի խմբի դիտորդների վերաբերյալ բավականին հետաքրքիր էր։ Ես այդ առաջարկը արել եմ անցյալ տարվա հուլիսին Տավուշի դեպքերից հետո։ Եվ հետո պատերազմի, Արցախյան երկրորդ պատերազմի երկրորդ շաբաթում հոկտեմբերին։ Կարծում եմ, որ այս իրավիճակում դա կարող է լինել բավական հետաքրքիր լուծում, եւ ինչպես գիտենք, Միացյալ Նահանգները արդեն դրական արձագանք է տվել, եւ միգուցե Ֆրանսիան էլ կտեսնենք առաջիկա օրերին ինչպես կարձականքի, եւ նույն Ռուսաստանը։ Ես ուրիշ մտավախություն ունեմ այդ առաջարկի հետ կապված, որ արդյոք այդ առաջարկը նախորոք համաձայնեցված էր նույն ԵԱՀԿ Մինսկի խմբի անդամ երկրների հետ, Ռուսաստանի, Ֆրանսիայի ու Միացյալ Նահանգների, որտեւ գիտեք, իրենք կարող է, եթե իրենք անակնկալի եկան այնպես, ինչպես մենք հեռուստացույցից, մեր պարագայում դա նորմալ է, բայց իրենց պարագայում պետք էր անպայման նախորոք իրենց հետ այդ առաջարկը քննարկել։ Եվ այդ հայլային հերացումը մի քիչ իհարկե հակասական է, ինչպես գիտենք, որովհետև հասկանալի է, թե ադրբեջանցիկ ինչի պետք է հետ քաշվեն, սակայն մեր հետ քաշվելը դա մի քիչ այլ հարց է, բայց ինչև է, այդ հարցի մեջ մենք չմտնենք, դա ուրիշ հարց է։ Շատ լավ, մայիսի 14-ին ազգային ժողովում վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոսել էր նախորդային Ֆրանսիայի նախագահ Մակրոնի նախաձեռնությամբ տեղ ունեցած հեռախոսազրույցի մասին, նշելով մեջբերում եմ, ասել է, որ անվտանգության ՄԱԿ-ի մանդատով ստանաժեշտության Ֆրանսիան պատրաստ է նաև ռազմական աջակցություն ցուցաբերել հարցի կարգավորման միջազգային ջանքերին մեջբերման ավարտ։ Ձեր կարծիքով որը պետք է լիներ կամ որը պետք է լինի պաշտոնական Երևանի արձագանքը նման ուղերձներին ռազմական աջակցություն ցուցաբերելու։ Գիտեք, այստեղ պետք է հասկանալ եւ կրկին անգամ ակնկալիքները կառավարել, թե ինչ նկատի ուներ Ֆրանսիայի նախագահը։ ՄԱԿ-ի շրջանակներում ռազմական աջակցություն մի քիչ բարդ է պատկերացնել։ Դա կարող է տեղի ունենալ կրկին անգամ այն դեպքում, եթե ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը հանձնարարի անդամ երկրներին կամ նույն ԵԱՀԿ-ի անդամ երկրներին գեներացնել ուժեր, եւ այդ երկրներից մեկը լինի Ֆրանսիան, որը մի քիչ բարդ է պատկերացնել, քանի որ մենք համարում ենք ՀԱՊԿ-ի ազդեցության գոտի, եւ ՀԱՊԿ-ի համաձայնագրերից մեկում կա կետ, որը բացառում է ՀԱՊԿ-ից դուրս այլ երկրների ուժերի տեղակայումը այս տարածքում, սակայն քանի որ ՀԱՊԿ-ը ինքը չի անում, միգուցե գտնվի ինչ-որ ձև, բայց դրա համար նախ եւ առաջ պետք է Ֆրանսիան, նախ մենք պետք է խնդրենք Ֆրանսիային, մենք պետք է մեր կարիքը ձևակերպենք, եւ երկրորդը դա Ֆրանսիայի համար կլինի շատ լուրջ քաղաքական որոշում, քանի որ ավանդաբար այս տարածաշրջանը չի համարվել Ֆրանսիայի ազդեցության գոտի։ Ֆրանսիան ունի բազմաթիվ խաղապահ ուժեր ֆրանսական նախկին ազդեցության գոտի համարվող երկրներում, մասնավորապես աֆրիկյան երկրներում, Մալի եւ այլն, կենտրոնական աֆրիկյան հանրապետություն, սակայն այս տարածաշրջանում դա կլինի մեծ նորույթ։ Այդպիսի նորույթների չեն հասնում հեշտությամբ, դրա համար պետք է կատարել հսկայական դիվանագիտական աշխատանք։ Հիմա բացի այդ կոնկրետ ձևակերպումից, որը կարող է ինչ-որ պահիտակ միգուցե ինչ-որ սխալ ընկալված լինել, Ֆրանսիան ակնհայտ քաղաքական ազդանշաններ է արձակել վերջին ամիսներին ամենաբարձր մակարդակով, որ մեզ պատրաստ է աջակցել եւ քաղաքական առումով եւ ավելի գործնական առումով։ Ինչ ենք մենք անում։ Մենք մեր կարիքները անգամ չենք կարողանում ձևակերպել։ Ասեմ ես, որ դառնությամբ եմ սա ասում, որ որպես տարբեր երկրներում միջազգային կազմակերպության կողմից աշխատած անձնակազմի ներկայացուցիչ, ընդհանրապես սեփական կարիքների ձևակերպելու ունակությունը երկրի զարգացածության նշան է։ Եթե երկիրը չի կարողանում պետական մարմինները ու պաշտոնյաները իրենց իրական պրակտիկ կարիքները ձևակերպել,
ու ռազմավարական, մի տեսակ նույնիսկ կարելի ասել հեղինակազրկվում է գործընկերների, դաշնակիցների եւ այլ եւ միջազգային կազմակերպությունների շրջանում։ Հիմա մենք ինչպես ենք արձագանքում Ֆրանսիայի այդ գեղեցիկ ազդանշաններին։ Շարլ Ազնավուրի արձան ենք տեղադրում Փարիզում կամ Ստեփանակերտում։ Ինչ է դա մեզ տալիս։ Մենք բոլորը շատ սիրում ենք Շարլ Ազնավուրին, բայց ինչքան կարելի է լիրիկայով զբաղվել։ Ներողություն, գուցե մտավախություն կա, որ անգլիական պայմանական, ասենք եվրոպական նավերը չեն բարձրանա մեր լեռներ։ Կներեք, բայց ով է խոսում եվրոպական նավերը մեր լեռներ բարձրանալու մասին։ Ֆրանսիան ամենազարգացած պետություններից մեկն է աշխարհի, այն միջուկային էներգիայի առաջատար է աշխարհում։ Մենք ունենք հին ծայրահեղ ատոմակայան։ Մենք դեռևս 20 տարի առաջ պետք է սկսած լինեինք նոր ատոմակայանի կառուցումը։ Մենք այդ մասին 30 տարի է խոսում ենք ու ոչինչ չենք անում։ Այդ ատոմակայանի նույնիսկ քնին Ֆրանսիան մեծապես օգնել է։ Այդ օրինակ 4 թափոնների պահեստարանը Ֆրանսիան է կառուցել ժամանակին։ Հիմա մենք ասում ենք, որ եթե մենք օրինակ Ֆրանսիայի հետ միջուկային էներգիայի ոլորտում համագործակցենք, Ռուսաստանը կնեղանա։ Իսկ ինչու մենք չենք նախատեսում այնպիսի տարբերակ, որ եւ Ֆրանսիան եւ Ռուսաստանը մասնակից լինեն եւ երկուսով մեզ օգնեն նոր ատոմակայան կառուցելու գործում։ Իսկ գիտեք, սա ինչ է, ինչի է հանգեցնելու։ Սա հանգեցնելու է նրան, որ մենք կորցնելու ենք միակ անգլերեն ասած comparative advantage, միակ համատական առավելությունը, որ մենք ունենք այս տարածաշրջանում, դա այն է, որ մենք ունենք ատոմակայան, եւ Ադրբեջանը արդեն քանի անգամ հայտարարել է նոր ատոմակայան կառուցելու մասին, նոր չէ, որտեւ իրենք չունեն, եւ ժամանակին Վրաստանն էլ է նման ցանկություն հանձնել, եւ նույն Սարկոզին խոստացել էր ժամանակին Վրաստանին։ Եթե մենք այս առավելություններ կորցնենք, որտեւ մեր ատոմականը չի կարող անվերջ ցկվել, արդեն ինքը իր կյանքից 20-30 տարի ավել ցկվում է։ Ես այս մասին գիրք եմ գրել, 2008 թվականին տպագրվել է իմ գիրքը այս ամենի մասին։ Եթե մենք չկարողանանք անգամ նոր ատոմակայան կառուցել եւ ցանկալի է, որ դա լինի ֆրանսիա-ռուսական համատեղ աջակցությամբ, ելնելով քաղաքական եւ տեխնիկական մի շարք գործոնների համակցությունից, մենք կկորցնենք մեր միակ համատական առավելությունը։ Եվ ոչ միայն դա, կարելի է Ֆրանսիայի հետ անել պաշտպանական ոլորտում համագործակցություն, տեխնոլոգիաներ, ինչ որ սարքավորումներ, այ դա հապկը չի խանգարում, որտեղ հապկի պայմանագրում չկա այնպիսի կետ, որ դա բացառի։ Կարելի է բարձր տեխնոլոգիաների ոլորտում, մենք անթադ մեծ-մեծ խոսում ենք բարձր տեխնոլոգիաներից, բայց պատերազմը եւ դրանից հետո այս էտապը ցույց տվեց, որ մենք իրականում ամենևին զարգացած ենք։ Իհարկե շատ լավ է ինչ որ IT ընկերություններ ունենալ, բայց կներեք, փոքր ընկերություններով ռազմավարական խնդիրներ չեն լուծվում։ Դա պետք է պետական մակարդակով բարձր տեխնոլոգիաներ զարգացնել տարբեր ոլորտներում, եւ քաղաքացիական, եւ ռազմական, եւ դրա համար մենք այնքան ենք հետ ընկել։ Ադրբեջանը մեզից այնքան է անցել, մի քանի տասնամյակ առաջ է։ Աշխարհը 4-րդ արդյունաբերական հեղափոխության մեջ է, մենք երկրորդում էլ չենք։ Մենք ուրախանում ենք նրանից, որ մենք ունենք գեղեցիկ ռեստորաններ ու սրճարաններ, ինչ որ գեղեցիկ փոքր բիզնեսներ, այդ ամենը հրաշալի է, բայց դրանով պետություն չես կերտում։ Պետք է լուրջ ռազմավարական ոլորտները զարգացնել, ու հիմա մենք այնքան հետ ենք, որ մենք մենակ դա չենք կարողանալ։ Մեզ պետք է դաշնակիցներ ու գործընկերներ, որոնք մեզ իսկապես օգնության ձեռք մեկնեն, եւ ինչու ոչ, դա կարող է լինել Ֆրանսիան, քանի որ ամնամեծ հետաքրությունը Հայաստանի հանդեպ ցուցաբերել է այդ երկիրը։ Դե համար, ինչպես նշեցիք, եւ պետք է նախ ձևակերպել խնդիրները եւ ինչ ենք ակնկալում այս կամ այն պետությունից համագործակցության ձերք մեկնելով կամ ընդունելով նրանց պարզած ձերքը։ Հայաստանի Հանրապետության վարչապետը պատրաստվում է ստորագրել սահմանազատմանը վերաբերող փաստաթուղթ, ամեն դեպքում նա այդ մասին հայտարարեց ազգային ժողովի ամբիոնից։ Մեր արտգործնախարարությունը հայտարարեց, որ թե Հայաստանը եւ Ադրբեջանի միջև սահմանազատման, ապա սահմանազատման գործընթացները պետք է մաս կազմեն Արցախի տարածքների դեօկուպացիա եւ Արցախի վերջնական իրավական կարգավիճակի որոշման ԵԱՀԿ Միսկի խմբի մանդատով։ Ինչ սկզբունքով պետք է կատարվեն դեմարկացիոն աշխատանքները, յուրաքանչյուր դեպք բնորոշ լուծումներ ունի, թե դա ունիվերսալ լուծվելիք հարց է, այսինքն բոլոր իրավիճակներում նույն մոդելը աշխատում է։ Նույն մոդելը բոլոր իրավիճակներում երբեք չի աշխատում։ Դեմարկացիայի դելիմիտացիայի անհրաժեշտության մասին ես դեռ դեկտեմբերի 18-ին գրել եմ
Դա այն ժամանակ էր, երբ ադրբեջանական զորքերը Սյունիքում սկսեցին առաջանալ եւ որի արդյունքում Շուրնուխ եւ Որոտան գյուղերը բաժանվեցին։ Եվ դա իմ համար անձամբ շոկ էր, որտեղ ես որևէ աշխարհի թեշկետում նման իրավիճակ չեմ տեսել։ Սակայն անել դեմարկացիա, դելիմիտացիա չի նշանակում անել ռազմական ուժի եւ քաղաքական շանտաժի սպառնալիքի տակ եւ անթույլատրելի պայմաններով եւ ֆորմատով։ Հիմա, որոնք են տվյալ իրավիճակում Հայաստանի համար վտանգները։ Նախ անդրադառնանք ԱԳԴ-ի հայտարարությանը, որին ես ընդհանուր առմամբ համաձայն եմ, սակայն այստեղ կա մի պահ։ Միանշանակ, եթե մենք բոլոր սահմանների հետ կապված գնանք դելիմիտացիայի, դեմարկացիայի, որի արդյունքում կնքենք համաձայնագիր դեմարկացիայի հետ կապված Ադրբեջանի հետ, դա կլինի Արցախի վերջնական կորուստ։ Մենք դրանով կընդունենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ Արցախը որպես Ադրբեջանի մաս։ Դա կլինի անդառնալի կորուստ եւ Արցախը կդառնա Վանի ու Կիլիկիայի նման մի հերավոր երաս։ Դրանով ամեն ինչ կվերջանա։ Սակայն կարելի է մի այլ տարբերակ։ Կարելի է երկու մասի բաժանել այդ գործընթացը։ Այսինքն Արցախը հայտարարել այդ գործընթացից դուրս և հայտարարել, որ պահանջը նախապայման է, նախորոք սահմանել Մինսկի խմբի երկրների աջակցությամբ, որ Արցախը պետք է ուրիշ գործընթաց լինի և լինի Արցախի հետ կապված բոլոր հարցերի հետ կապված համապարփակ բանակցությունների գործընթաց և համաձայնություն։ Կոնկրետ ես մասնակից լինելով Կոսովոյում նմանատիպ գործընթացի, օրինակ Կոսովոյի վերաբերյալ փաստաթուղթը, որը մշակվեց 2008 թվականին, 68 էջանոց փաստաթուղթ էր ամենայն մանրամասնությամբ բոլոր հնարավոր ոլորտների վերաբերյալ, մանրամասն առաջարկներով եւ հանձնարարականներով թե Սերբիային, թե Կոսովոյին եւ թե միջազգային կազմակերպություններին, եւ այնտեղ կար դեմարկացիայի մասին, այնտեղ կար, որ պարտավորվում են Սերբիան եւ Կոսովոն հանձնաժողով ստեղծել, կարծեմ գրածել կես տարվա ընթացքում, նույնիսկ քանզաժովի ստեղծումը կես տարվա ընթացքում եւ հետո մի տարվա ընթացքում պետք է նրանք համաձայնության հանգեին եւ այդ միջի հիմա տեղի չի ունեցել, թեև եղել են 2008-ին ընդունվեց, 2012-ին եղավ փորձ, սակայն քանի որ Սերբիան չի ճանաչում Կոսովոն, միջի հիմա այդ գործընթացը չի հասել հաջողության եւ ոչ մեկը չի պարտադրում եւ ռազմական ուժ չի գործադրում նման շանտաժների ենթարկելով։ Հիմա մեր տվյալ ոլորտում կա մի քանի շատ նուրբ հարց։ Առաջին հարց դա Մեղրի հարցն է, որը ադրբեջանցիները վերաձևակերպել են Մեղրիի միջանցք։ Մի բան, որ այդ 9 կետանոց հայտարարությունում այդպես չի, այնտեղ գրված է ճանապարհների ապա շրջափակում, որը նշանակում է, դա մեր ինքնիշխանության ներքո պիտի լինի այդ տարածքը։ Ինչպես գիտենք, Ադրբեջանը փորձում է դա փոխել եւ հասնել այն բանին, որ ինքը ունենա միջանցք եւ դա այլևս մեր տարածքը չլինի, որը նշանակում է մեծագույն սպառնալիք Հայաստանի պետականությանը, որտեւ իրենք դրանից հետո Սյունիքը կարող են ուղղակի օրի ընթացքում գրավել, եւ եթե մենք Սյունիքը կորցնենք, մենք բոլորս գիտենք, դա այն ռազմավարական նշանակություն ունի։ Հաջորդը այդ անկլավների հարցը։ Տավուշի անկլավները միգուցե կիլոմետրաժով այդքան խոշոր չեն, ինչպես հիմա որոշ փորձագետներ փորձում են ապացուցել, սակայն նրանք այնքան ռազմավարական տեղակայում ունեն, որ դրանք կորցնելու դեպքում մենք Կարկատանի ենք վերածվելու, մենք վերածվելու ենք Պաղեստինի, մենք կորցնելու ենք վերահսկողությունը ամբողջ հատվածների հանդեպ, եւ նաեւ այդտեղ Վրաստանի հետ կապի խնդիրներ կան, ինչպես Սյունիքի դեպքում Իրանի հետ կապի խնդիր կա, եւ նաեւ Հայաստանի տարբեր հատվածների միմյանց հետ կապի խնդիր կա, եւ դա շատ քրքին լուրջ խնդիր է։ Պետք է խաղի այնպիսի հստակ կանոններ սահմանել, որ շանտաժի միջոցով մեզ չփորձեն գնալ այնպիսի զիջումների, որ մենք իսկապես կորցնենք մեր տարածքային ամբողջականություն, նաև միմյանց հետ կապի, երկրի տարբեր հատվածների միմյանց հետ կապի միջոցով։ Թաթիկյան, դու կարևոր բան եք ասում, շանտաժի միջոցով, բայց որտեղ ենք մենք տեսնում շանտաժը, որտեղ է ձևակերպված։ Վարչապետը ամեն դեպքում որևէ ակնհայտ չի անում, որ իրեն պարտադրված է ծրագրի այդ փաստաթուղթը, նա ասում է, որ դա 100%-անոց Հայաստանի շահերից բխող փաստաթուղթ է։ Շանտաժը ադրբեջանական զորքերի առաջխաղացումն է Հայաստանում։
այլ շանտաժը ինչպես է լինում։ Նկատի ունեմ, պաշտոնապես ձևակերպված չէ դա, եւ որևէ մենք փորձագիտական մակարդակով դուք կարող եք ընդնել կամ գուցե թե բարձրագույն մակարդակով դա պետք է ներկայացվի եւ ստայդում դուք այսինքն դուք գտնում եք, որ ադրբեջանական զորքերի սպառնալիքի գնալով ավելի առաջանալու սպառնալիքի տակ դեմարկացիայի հետ կապված արագացված գործընթաց սկսել է, դա շանտաժի։ Ես գտնում եմ, որ դա շանտաժ է, դուք գտնում եք, որ դա շանտաժ է, սակայն որպեսզի ձեր ձայնը լսելի լինի, պետք է ձևակերպի երկրի ղեկավարը։ Նա ասում է, մենք ստորագրում ենք փաստաթուղթ 100% անոնց Հայաստանի շահերից բխող դաներ։ Գներեք, դուք հիմա ինձ վանջում եք դար քաղաքական գնահատական, ես անկախ փորձագետ եմ ու ներքաղաքական հարցերի մեջ չեմ մտնում եւ Հանրապետության վարչապետին գնահատականներ չեմ տալիս։ Ես իմ փորձագիտական բազմամյա փորձը փորձում եմ կիսել եւ գիտելիքները։ Հիմա նայեք, այդ կապված այդ դեմարկացիայի հետ ամենակարևոր մյուս հարցը այն է, որ դա տեղի ունենա նաեւ ոչ միայն ոչ թե երակոմ ֆորմատով, այլ ԵԱՀԿ կամ ԵԱՀԿ Միսկի խմբի ներքո։ Առհասարակ գիտեք, նմանատիպ գործընթացները, եւ ես ինչպես գիտեք, մի շարք թեշկետերում եմ աշխատել տարբեր միջազգային կազմակերպությունների հետ, ԵԱՀԿ, ՄԱԿ, դրանք որպես կանոն ցանկալի է իրագործել միջազգային կազմակերպությունների մանդատի ներքո։ Ինչքան շրջանակը նեղ է, այնքան շահերի բախումը տվյալ երկրի սեփական օրակարգը կարող է խնդիրներ հարուցել։ Պետք է այնպես անել, որ միջազգայնացնել այդ գործընթացը եւ հասնել համատարար չեզոք երկրների ներգրավման այդ գործընթացում։ Տվյալ պարագայում անպայման պետք է հասնել ԵԱՀԿ-ի ներգրավմանը կամ առնվազն ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի եւ մանավանդ որ ԵԱՀԿ-ն ունի դեմարկացիա եւ դելիմիտացիայի միջազգային ստանդարտների վերաբերյալ մշակած հրաշալի փաստաթուղթ։ Մի ուրիշ բան այստեղ ավելացնեմ, կապված այդ ազգային հանձնաժողովի հետ, որը հիմա էլ կա, սակայն եթե գործընթացը սկսվի դեմարկացիայի, անպայման պետք է այդ հանձնաժողովի կազմին շատ լուրջ վերաբերվել, քանի որ դրանում պետք է ընդգրկված լինեն ոչ միայն պետական գերատեսչության պաշտոնյաներ, այլև փորձագետների մի շարք, որոնց թվում պետք է անպայման լինեն միջազգային իրավաբաններ, միջազգային հակամարտությունների կոնֆլիկտների կարգավորման միջազգային փորձ ունեցող մասնագետներ, դրանում պետք է լինեն անպայման քարտեզագետներ, եւ ինչպես գիտեք, մենք առնվազն մի հրաշալի քարտեզագետ ունենք, Ռուբեն Գալիչյան, որը ամբողջ այդ պատմությունը գիտի, թե ինչպես է խորհրդային ժամանակաշրջանում 30-ական թվականներից սկսած Ադրբեջանը աստիճանաբար կտոր առ կտոր խորհրդային Հայաստանի տարածքներ խլել ինչ որ անհասկանալի ճանապարներով, պետք է անպայման դեմոգրաֆներ, տնտեսագետներ, ռեսուրսների մասնագետներ, որովհետև հիմա գիտեք ինչ է տեղի ունենում։ Պատերազմից ի վեր եւ Արցախում եւ Հայաստանում մեզնից հերթով խլվում են ջրային տարածքները, գետերը, լճերը, եւ մենք լինելով տարածաշրջանում ամենահարուստ ջրային ռեսուրսներ ունեցող պետություն, հիմա արդեն վերածվում ենք ամենաաղքատին։ Իսկ մենք գիտենք, որ մենք շատ հարուստ չենք ջրային ռեսուրսներով, եթե մենք նույնիսկ խմելու ջրի խնդրի արժեք կանգնենք շուտով, դա կարծում եմ շատ թխուտ կլինի։ Պատերազմի օրերին Միացյալ Նահանգների առաջարկեց Արցախյան հակամարտության գոտում սկանդինավյան խաղաղապահներ տեղակայել։ Այսօր Արցախում ռուս խաղաղապահներ են։ Արցախի խնդիրը որքանով է համապատասխանում խաղաղապահ ուժերի ներկայությանը եւ ինչպես է կարգավորվում խաղաղապահների հարցը հակամարտության ո՞ր գոտում, ո՞ր երկրի խաղաղապահների ներկայությունը պետք է ապահովի խաղաղություն։ Այդ սկանդինավյան երկրների կապված առաջարկը տարբեր կատակների, անեկդոտների տեղի տվեց եւ նույնիսկ ոչ մեկը չհավատաց, որ դա լուրջ էր։ Ըստ իմ տվյալների դա բավականին լուրջ էր։ Դա բավականին լուրջ էր եւ իսկապես սկանդինավյան երկրները պատրաստ էին գալ Հայաստան, եւ հիմա ինչու է դա այդպիսի արձագանք առաջացրել որոշակի մեր քաղաքական շրջանակների կողմից։ Թե ես չեմ սիրում ներքին քաղաքականությունից խոսել, որտեղ իրենք գտնում էին, որ միայն Ռուսաստանի վրա կարող են հույս դնել։ Հիմա, ի՞նչն է խանգարում, որ լինեն եւ ռուս խաղաղապահներ, եւ ենթադրենք եվրոպացի։ Շատերը ասում են, մենք ունենք Իրան եւ այդ եվրոպական երկրների խաղաղապահները նաեւ ՆԱՏՕ-ի անդամ են։
Կները ԳԵԱԿ-ի շրջանակներում կա առնվազն 4 պետություն, եվրոպական չեզոք պետություններ, երկուսը սկանդինավյան, Ֆինլանդիա եւ Շվեդիա, պլյուս Ավստրիա եւ Շվեյցարիա, որոնք ՆԱՏՕ-ի անդամ չեն։ Եվ ես չեմ պատկերացնում, որ Իրանը այդպես ցավոտա։ Այո, ես պատճառը դրա չեմ տեսնում, որովհետև Իրանի քննությունները ինչ պիտի լինեն, օրինակ Շվեդիայի հետ, կամ նույն թեկուս Ֆրանսիայի հետ, որը ՆԱՏՕ-ի անդամ, հետո ինչ։ Երկրորդը, մերոնք, մեր շրջանակները մի քիչ տարնակ սահմանափակ պատկերացումներ ունեն։ Իրենց թվում է, որ մի ազգ կամ մի կազմակերպություն պիտի ունենա խաղապահներ։ Հիմա նայեք, ռուսական խաղապահները անպայման պետք է լինեն։ Դա իմ անձնական մասնագիտական կարծիքն է, որովհետև մենք իսկապես ունենք դաշնակցային հարաբերություններ Ռուսաստանի հետ։ Ռուսաստանը այս տարածաշրջանում ներկա է, եւ մենք չենք կարող չնկատել դա։ Այո։ Սակայն դա չի բացառում այլ խաղապահների ներկայությունը, մասնավորապես ԵԱՀԿ-ի, մասնավորապես եվրոպական որոշ երկրների։ Ես եղել եմ, աշխատել եմ մի քանի երկրում, օրինակ Կենտրոնական Աֆրիկյան Հանրապետությունում, ես ձեզ ասեմ, քանի տեսակ խաղապահ կար։ ՄԱԿ, Աֆրիկյան Միություն, ֆրանսիական ձորքեր, Եվրամիության ուժեր եւ ամերիկյան հատուկ ստորաբաժանումներ, որոնք ահաբեկչության դեմ, ահաբեկչական մի կազմակերպության դեմ էին պայքարում, մյուս հարցերին չէին խառնվում։ Բոլորը հաստատված ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մանդատով։ Կոսովոյում կար ՄԱԿ, Եվրամիություն, ՆԱՏՕ, ԵԱՀԿ, կարող է ինչ-որ բան էլ կար, արդեն չէ, այդքանը։ Եվ մենք չափազանց սահմանափակում ենք այդ ամենը։ Չի կարելի, գիտեք, ընդհանրապես հենվել բացառապես մի պետության վրա, թեկուզ մեր լավագույն ռազմավարական դաշնակցի։ Եվ պետք է նշել, որ այդ խաղապահ առաքելությունը դեռևս չունի միջազգային կազմակերպությունների կողմից մանդատ։ Ընդհանրապես խաղապահ առաքելությունները ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից են հաստատված լինում, կամ առնվազն տարածաշրջանային կազմակերպության, օրինակ Եվրամիությունը ունի անվտանգության ու պաշտպանության իջ շրջանակի շրջանակներում առաքելություններ, նույնիսկ Վրաստանում եւ Մոլդովայում ունի, եւ այդեղ Աֆրիկյան Միությունը ունի, ԵԱԿ-ն ունի, դա պետք է գոնե ինչ-որ ռեգիոնալ կազմակերպության մանդատ լինի։ Հիմա ի՞նչն է խանգարում, որ մենք ունենանք ռուսական ուժեր եւ կողքը ԵԱԿ-ի մանդատի ներքո կամ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդով ԵԱԿ-ի լիազորված այդ չեզոք եվրոպական պետությունների ուժեր, ոչ մի բան։ Եվ դա, գիտեք, նաև ավելի նեցեք այստեղ դարձյալ կա այդ մտավախությունը համաձայնեցնել Ռուսաստանի հետ, թե համաձայնեցնեն դաշնակցի հետ, պետք է բանակցել եւ գալ համաձայնությունների։ Եվ գիտեք, այդ մանդատը միջազգային կազմակերպությունը նաև ինչ է տալիս։ Օրինակ, ես որ աշխատում եմ այդ առաքելություններում, այնտեղ խաղապահ ուժերը դա լիներ զինվորական, թե ոստիկանական, թե քաղաքացիական զուտ առաքելություն, ունեին հիմնադիր բազմաթիվ փաստաթղթեր։ Անկախ մանդատից, որը տրվում էր միջազգային կազմակերպության կողմից, ներգրավման կանոններ, rules of engagement, էթիկայի code of conduct, կանոնակարգ, վարքագծային, ստրատեգիկ կոնցեպտ, օպերացիոնալ կոնցեպտ։ Հիմա հնարավոր է, որ ռուսական ուժերը ունեն այդպիսի փաստաթղթեր ներքին օգտագործման համար, սակայն մենք դրա մաս չենք կազմում, դա մենք չենք ստորագրել, դա մեր հետ համաձայնեցրած չէ։ Ես հիշում եմ, մի անգամ վարչապետը ասաց, որ Ալիևը, դա կարծեմ Զմբրանն էր, չեմ հիշում որ ամսին, որ Ալիևը միչե մա չի ստորագրել ռուսների հետ այդ խաղապահ ուժերի մանդատին վերաբերող փաստաթուղթ։ Ես չգիտեմ այդ փաստաթղթին ինչ եղավ, ես չգիտեմ այդ փաստաթղթում ինչ է գրած, բայց ես ենթադրում եմ մի բան, որ ոչ Հայաստանը, ոչ Արցախը այդ փաստաթղթի մաս չի կազմում, եւ դա արդեն խնդրահարույց է։ Եթե այդ փաստաթուղթը զուտ Ռուսաստանի ու Ադրբեջանի միջև է, դա խնդրահարույց է։ Եւ դրա համար էլ, գիտեք, դեկտեմբերի 12-ին, 13-ին, երբ Հադրութի վերջին երկու հայկական գյուղերը փաստորեն գրավեցին հրադադարը խախտելով, ինչպես նաև դիզափայտ լերը եւ 4-րդ դարի կատարովանքը, մենք ոչինչ չկարողացանք անել, որովհետեւ մենք իրավական հիմքը խաղապահ առաքելության չգիտենք։ Միջազգային որևէ կազմակերպություն չի վերահսկում այդ ուժը, որևէ միջազգային կազմակերպության չի զեկուցում։ Եվ կրկին,
մեր ռազմավարական դաշնակիցն է Ռուսաստանը, սակայն դա չի նշանակում, որ պետք է այդ միջազգային իրավունքի դաշտից դուրս գործենք մենք։ Գուցե այս դեպքում էլ ըստեղության չենք ձևակերպում պահանջ կամ ակնկալիք, որ վեզերի հասանելի դառնա այդ փաստաթուղթը կամ այդ ինֆորմացիան։ Գիտեք ինչ, ես կարծում եմ, որ զուտ մեզ հասանելի դառնալը տվյալ դեպքում բավարար չէ, մենք դրա մաս պետք է կազմենք, կամ մենք, կամ Արցախը։ Արցախի ապագայի հարցը թերևս ամենակարևոր հարցը։ Սահմանազատման մասին հայտարարության մեջ Հայաստանի Հանրապետության ԱԳՆ-ն արձանագրեց, որ կարևոր նախապայման է Արցախի դեօկուպացիան և նաև Արցախի իրավական կարգավիճակի հարցը։ Հնարավոր է Արցախի դեպքում նախադեպային որոշում դիցուք ինչպես Միացյալ Նահանգների կողմից Կոսովոյի ճանաչումը։ Ինչու՞ միայն Միացյալ Նահանգների կողմից։ Նախ եւ առաջ եղավ դա, հետո։ Չէ, կներեք, ես Կոսովոյում եմ, երբ Կոսովոն ճանաչվեց։ Ես այդ գործընթացի մասնակից եմ եղել։ Կոսովոն հայտարարեց միակողմանի անկախություն 2008 թվի փետրվարին, դա նախորոք համաձայնեցված էր Միացյալ Նահանգների եւ ամբողջ Եվրամիության բոլոր երկրների կողմից։ Մի շաբաթվա ընթացքում Կոսովոն ճանաչեցին ոչ միայն Միացյալ Նահանգները, այլև Եվրամիության բոլոր երկրները, բացի 3 երկրից, որոնք ունեն տարածքային ամբողջականության խնդիր եւ երեւի այդպես էլ չեն ճանաչի Կոսովոն, որոնք են Ռումինիան, Կիպրոսը, Հունաստանը, մի խոսքով այդ 2-3 երկրները։ Գրքին անգամ այդ կարգի գործընթացները հնարավոր են, բայց դրա համար պետք է տարիների դաժանակիր դիվանագիտական աշխատանք, որը մեր մոտ ես չեմ տեսել։ Մենք միշտ հիմա շատ եմ խոսվում, թե ինչի պատերազմը տեղի ունեցավ, որովհետև 26 տարի շարունակ մենք ձգձգում էինք հակամարտության կարգավորումը, փոխանակ կարողանային գտնել եղանակներ։ Այդ առումով ես համաձայն եմ Հանրապետության առաջին նախագահի հետ, սակայն ես նաև գտնում եմ, որ բանակցությունների հենց սկզբից մենք կարող էինք ավելի մեծ բարենպաստ նարատիվներ ստեղծած եւ արմատացրած լինել միջազգային հանրության շրջանակում, որը մենք ցախողել ենք։ Եվ հենց դա Կոսովոյի տիպի մոդելը, ես չեմ ասում Կոսովոյի մոդել, որտեղ ընդհանրապես որևէ մոդել կրկնօրինակելը դա ծայրահեղ սխալ է ցանկացած իրավիճակում, միջազգային հարաբերություններում պետք է տարբեր մոդելներ ուսումնասիրել եւ այն ամեն մոդելից վերցնել այն տարերը, որոնք իրատեսական են եւ որոնք բարենպաստ են։ Հիմա ի՞նչն է Կոսովոյի եւ նաեւ Արևելյան Թիմորում, ես այնտեղ եմ աշխատել, մեր համար կիրառելի։ Այնտեղ տեղի ունեցավ այդ էթնիկ բնաջնջման փորձը եւ արդյունքում միջազգային հանրությունը հումանիտար առաքելություն իրականացրեց եւ տարիների ընթացքում այդ կենսապահպան կամ գոյապահպան իրավունքի վերականգնողական իրավունքի տեսանկյունից աստիճանաբար ճանաչեց, որ այդ ծնող համարվող պետությունը, տվյալ դեպքում Սերբիան, Արևելյան Թիմորում մի քիչ ուրիշ հարց է, որովհետև Ինդոնեզիան անեքսիա էր ենթարկել 30 տարով Արևելյան Թիմորը, Արևելյան Թիմորը երբեք օրինական մաս չի կազմել Ինդոնեզիայի, այլ Պորտուգալիայի կողմից ապագաղութացումից հետո Ինդոնեզիան գրավեց եւ 30 տարի իրականացրեց ջարդեր, էթնիկ բնաջնջում եւ այլն։ Ինչու՞ միջազգային հանրությունը տեսավ, որ այդպես անհնար է եւ մի քանի տարվա ընթացքում օգնեց Արևելյան Թիմորին անկախանալ։ Հիմա Կոսովոն միջև հիմա դիարժեք անկախ չէ, բայց եթե մենք համատենք Կոսովոյի իրավիճակը, դա երանելի իրավիճակ է, ոչ միայն Արցախի հետ կապված, ես գտնում եմ, որ հիմա արդեն կարող է Հայաստանից էլ ավելի լավ իրավիճակ իրավիճակում Կոսովոն։ Այնտեղ հաստատվեց երկու միավորում են խաղապահ առաքելություն, այդ առաքելությունները օգնեցին տվյալ դեպքում Արևելյան Թիմորի եւ Կոսովոյի հիմնադրել իրանց պետական ինստիտուտները, որը մեր դեպքում կիրառելի չէ, քանի որ եւ նույնիսկ Արցախի դեպքում, քանի որ մենք ունենք մեր պետական հաստատությունները, սակայն նույնիսկ այն դեպքում, երբ հիմա տեսնենք, որ դրանց մի մասը որոշակի օրենք զարգացվել են իրենց գործառույթը իրականացնել, բայց այնուամենայնիվ նույնիսկ Արցախը արդեն վաղուց ուներ իր պետական հաստատությունները։ Հիմա այդ առաքելությունները ինչպիսի ֆունկցիա են կատարում։ Իրենք հենց այդ խնդրահարույց հակամարտության կարգավորման մեջ են ներգրավում եւ օգնում են կողմերին, որպեսզի աշխանաբար վիճահարույց խնդիրները լուծվեն։
Օրինակ, վստենք հուշարձանների պաշտպանության հարցը։ Այդ փաստաթղթում Կոսովոյի ստատուսի կա մի ամբողջ գլուխ, որը վերաբերվում է հուշարձանների պաշտպանության, թե ով պետք է պաշտպանի, ինչպես պետք է պաշտպանի, կողմերի պարտավորությունները, ՆԱՏՕ-ի զորքերի պարտավորությունները, որոնք ունեն, որոնք պարտավոր են այդ հուշարձանները պաշտպանել։ Իսկ մեր պարագայում այդ ամենը ութից կախված է, չկան այդպիսի իրավական հիմքեր։ Ներողություն, նոյեմբերի 9-ի հայտնի հայտարարությունից հետո սպասում ենք, որ արդեն փաստաթղթավորված կներկայացվեն այդ կատարման, այդ կետերից յուրաքանչյուրի կատարման սկզբունքները, ձևերը, սակայն մինչև այսօր ութից կախված վիճակում ենք, կարծես թե։ Այո, պետք է անպայման սկսել այդ բանակցությունները եւ անպայման Միսկի խմբի շրջանակներում, իհարկե կարող են այսպես սկեպտիցիզմ լինել, որ այդ մարմինը այդպես էլ չկատարեց իր գործառույթները եւ միգուցե մեռած մարմին է, բայց եկեք ընդունենք, որ այս պահին Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները բավականին ակտիվ դիրքորոշումներ են հայտնում եւ Բայդենի ադմինիստրացիան, ի տարբերություն Տրամփի ադմինիստրացիայի, շատ ավելի բարենպաստ եւ հետաքրքրված է այս ամենով, իսկ Ֆրանսիայի ազդակները բոլորի համար հստակ տեսանելի են եւ մենք իրոք մեր շահագրգռվածությունն է դա տանել Միսկի այդ խմբի հարթակ։ Եվ ես մոռացա նշեմ, երբ ես նշում եի այդ տերմինները, գոյապահպան, կենսապահպան իրավունք, ես նկատի ունեի այդ անջատում հանուն փրկության կոնցեպտը, որը ինձ թվում է առաջինը արտաբերել է Լևոն Տեր-Պետրոսյանը, հետագայում Ռուբեն Շուգարյանը 2016-ին գրել է հոդված «Ճանաչում հանուն փրկության», ինքը անջատումը դարձրել է ճանաչում, հետո անցյալ տարի ես եմ այս թեմայով մի քանի հոդվածներ գրել։ Կոնցեպտը ինչու՞ է կայանում, որ քանի որ պետք է ապացուցել, որ Լեռնային Ղարաբաղը ի վիճակի չէ Ադրբեջանի կազմում շարունակել, եւ Ադրբեջանը պետք է կորցնի իր իրավական իրավունքը Արցախի հանդեպ, եւ համարել պնդել, որ պետք է Արցախը դա նշակվի, որ Արցախը պետք է միանգամից ճանաչվի որպես անկախ, դա կարծում եմ իրոք միամտություն է, այս տեսանկյունից էլ եմ ես առաջին նախագահի համաձայն, որ դա կլինի Կոսովոյի կամ Թիմորի նման մի քանի տարի ինչ որ միջանկյալ գործընթաց, այնտեղ կլինի խաղապահ առաքելություն, այդ թվում նաև քաղաքացիական, ոչ միայն ռազմական, որոնք կօգնեն այդ գործընթացը հասցնել ավարտին։ Կոսովոն մինչև հիմա լիարժեք ճանաչված անկախ պետություն չէ, քանի որ կան պետություններ, որոնք երբեք չեն ընդունի Կոսովոն՝ Սերբիան, Ռուսաստանը, Հունաստանը, սակայն այն դեֆակտո անկախ է, եւ հավատացեք, որ ամենևին վատ վիճակում չէ Կոսովոն, բավականին նախանձելի վիճակում է, միջազգային շատ մեծ աջակցություն է վայելում։ Ես շատ կուզենայի, որ Արցախը լիներ նմանատիպ վիճակում։ Հայաստանում նախնդրական շրջանը, իշխանություններն ու ընդդիմությունը, ինֆորմացիոն, պատերազմի թերևս բարձրակետին են, ինչ է կարծում, ինչ ազդեցություն կարող է ունենալ ապատեղեկատվությունը պատերազմով Հայաստանում։ Կներեք, մի բան նախորդ հարցի վերաբերյալ։ Համեցեք։ Ես մոռացա ասել, այդ անկախության գաղափարը Արցախի, որը շատերը հարցականի տակ են դնում, օրինակ ազգային ժողովրդավարական բևեռը, ես հասկանում եմ իրենք ինչու են հարցականի տակ դնում, որովհետև Կոսովո, իտալիական Կոսովոյի, որը բավականին մեծ է, 1.5 միլիոն, Արցախը այնքան փոքր է, որ Արցախի կենսունակությունը այդպիսի ճշնամական միջավայրում պատկերացնել որպես անկախ միավոր, դա միամտություն է, միամտություն։ Պատկերացնում եք, որ այնտեղ չլինեն խաղապահներ, նա լինի անկախ, բնականաբար դա կենսունակ չէ, դրա համար պետք է կամ լինի այնտեղ խաղապահ առաքելություն երկարաժամկետ, որը կարող է տասնամյակներով շարունակվի եւ որը լինի երաշխիքը Արցախի անվտանգության, սակայն կրկին դա պետք է լինի միջազգային կազմակերպություն, դա չի կարող լինել միայն մի երկրից, պետք է լինեն ռուսները պլյուս ենթադրենք ԵԱՀԿ-ն, մեր պարագայում ԵԱՀԿ-ն ավելի ծեռնտու է քան ՄԱԿ-ը, որովհետև ՄԱԿ-ը այնտեղ ուրիշ խնդիրներ կան, դրա մասին շատ է խոսվել, հիմա չանդրադառնանք։ Կներեք հիմա ձեր տեղեկատվական պայքարի հետ կապված։ Նայեք, մեր մոտ ներքին քաղաքական պայքարը այնքան սուր է, հասկանալի պատճառներով, հեղափոխություն, պատերազմ, պարտություն եւ հիմա ընդրություններ, որ դա ազդում է մեր ազգային անվտանգության վրա։ Այսինքն եւ իշխանությունները եւ ընդդիմությունը միմյանց թիրախավորելով հաճախ կարող են այնպիսի հայտարարություններ անել կամ այնպիսի տեղեկատվական պայքար մղել,
որը վերջիվերջո վնասի ազգային անվտանգությանը։ Եվ գոնե այդ հարցում իհարկե լավ կլիներ, որ մենք մի քիչ ներքաղաքական այդ շահերից վերանայինք եւ կարողանայինք ավելի միասնական լինել, բայց ես հասկանում եմ, որ դա միամտություն է հատկապես ընտրություններից առաջ։ Սակայն զուտ մի քանի կարևոր դրույթ։ Երբ օրինակ մարդու իրավունքների պաշտպանը դեկտեմբերի վերջից սկսում է զբաղվել Սյունիքով, լինելով երևի թե առաջին ինստիտուտը պետական, որը հասկանում է Սյունիքին սպառնացող վտանգը, եւ վերջիվերջո նա մեղադրվում է մեդիա տերորի մեջ եւ մարդկանց վախեցնելու ու խոճապ ստեղծելու մեջ, կներեք, դա մեր շահին վնասում է, որովհետեւ արդյունքում ադրբեջանցիները թիրախավորում են մարդու իրավունքների պաշտպանին որպես ֆաշիստ, նացիոնալիստ, հետո նրանք կարող են վերցնել մեր ներքին հայտարարությունները, նույն ենթադրենք իշխող խմբակցության կողմից խորհրդանում արված, թող իշխող խմբակցության իմ ծանոթները ինձնից չնեղանան եւ անձնական չընդունեն այս իմ քննադատությունը։ Եվ դա ապացուցելով իրենք միջազգային ակցիաներում ասեն, որ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը նացիոնալիստ է, այն դեպքում, երբ նա այն մարդն է, որը առաջինն է սկսել զբաղվել Սյունիքի այն հարցերով, որով հիմա բոլորս ապրում ենք, ու որը շատ այլ հաստատություններ հասկացան ուշ։ Ձեզ դերցան իշխանությունների, իշխանություններն են թիրախավորել, դա է մի քիչ պարադոքսը։ Մի ուրիշ բան ասեմ, այդ մեդիա տերոր տերմինը ես անհրաժեշտ է Հանրային քննարկում կազմակերպեցի դրա հետ կապված, քանի որ նախ ասեմ, որ միջազգային տերմինաբանության մեջ այդպիսի տերմին չկա, անգլերեն նման բառ չկա։ Մենք հատուկ հետազոտություն ենք արել իմ վերջին աշխատանքում, մենք առաջին կիրառումը այդ տերմինի գտանք դեկտեմբերի 12-ին։ Մենք չմոռանանք, որ հայերենը բարբարոս եւ ճկուն լեզու է այդ ամենայնիվ։ Այդ առաջին անգամ այդ տերմինի կիրառումը մենք գտանք դեկտեմբերի 12-ին, գիտեք չէ՞ ինչ կոնտեքստում, երբ դիզափայտը Հադրութի երկու գյուղերը գրավել էին եւ իմ քայլի միջարկ պատգամավորներ պնդում էին, որ դա սուտ է եւ դա մեդիա տերոր է։ Շաբաթ լույս կիրակի գիշերը կես գիշերից հետո, որին ենթարկվում են իշխանություններն ու բնակությունը, ցավոք 2 օր հետո դա հաստատվեց։ Հիմա այնպես չէ, որ բոլոր բաները հաստատվում են։ Հիմա նայենք Սյունիքի օրինակը։ Սյունիքում առավոտվանից կես օրից գիտեինք, որ ինչ որ բան է կատարվում, բայց պաշտոնական հաստատումը եղավ գիշերվա ժամը 11-ին, երբ անվտանգության խորհուրդ չէ՞ գումարվեց։ Այդ մի քանի ժամում, այո, ընդդիմությունը նաև տարածեց կեղծ տեղեկատվություն այն բանի վերաբերյալ, որ այնտեղ կան զոհեր, վիրավորներ եւ մեծ քանակությամբ ճշնամուզ ինտեխնիկա։ Հիմա, այո, դա սուտ էր, բայց ինչու ընդդիմությունը կարողացավ դա տարածել, չգիտեմ, չիմացության հետևանքով թե միտումնավոր, ես դա չգիտեմ, որովհետեւ պաշտոնական տեղեկատվությունը չկար, այդ վակուումը, երբ իշխանությունները ժամանակին ու համարժեք ու իր ճշմարտացի ու արժանահավատ տեղեկատվություն չեն տրամադրում, այդ վակուումը լցվում է ապատեղեկատվությամբ։ Եվ եթե կողմերը միայն սկսում են իրար մեղադրել, ընդդիմությունը մեղադրում է իշխանություններին, որ իրենք կամ կեղծ ինֆորմացիա են տրամադրում, կամ ժամանակին չեն տրամադրում, իշխանությունները ընդդիմությանը մեղադրում է մեդիա տերորի մեջ, արդյունքում ո՞վ է դժում, կներեք։ Այսքան մի քիչ պետք է մտածել ազգային շահի տեսանկյունից, ոչ թե զուտ ներքաղաքական միմյանց մեղադրելու տեսանկյունից։ Պարզապես 44 օրվա պատերազմի ցույց տվեց, որ գուցեև ճիշտ են այն մարդիկ, որոնք մտավախություն են հավատալ պաշտոնական տեղեկատվությանը, քանի որ թերևս ամենա այսպես ոչ ճիշտ տեղեկատվությունը հաճախ պաշտոնական է լինում։ Բնականաբար, եւ մենք դրա հետ կապված էլ իմ վերջին աշխատանքում հետազոտություն կատարեցինք, հունիսի 3-ին առաջարկում եմ նայել հենց ձեր մոտ, որ այդ 44 օրվա ընթացքում ապատեղեկատվությունը եւ թեև դա դրա որոշ ասպեկտներ կարող են արդարացված լինել մարդունակության եւ ազգային անվտանգության գաղտնիության տեսանկյունից, սակայն դրա մի մասը ակնհայտ խարխլեց պետական իշխանությունների կողմից եկող
տեղեկատվության արժանահավատությունը եւ հիմա պետք է պետական հաստատությունները մեծ ջանքեր գործադրեն, մշակեն հաղորդակցման ռազմավարություն, որպեսզի իրենք կարողանան վերականգնել այդ վստահությունը։ Մեր արտաքին քաղաքական առաջնահերթությունը դարձել է բացառապես անվտանգության գործոնը, ինչը ենթադրում անվտանգության խնդիրը ունենալ որպես ամենօրյա վտանգ, սա ենթադրում է գոյատևում առանց զարգացման հնարավորության կամ գուցե զարգացում հանում գոյատևման։ Շատ լավ հարց եք տալիս։ Ընդհանրապես ՄԱԿ-ը որպես աքսիոմա ընդունել է այն, որ չկա անվտանգություն առանց զարգացման եւ չկա զարգացում առանց անվտանգության։ Այդտեղ երրորդ ասպեկտն էլ կա, մարդու իրավունքները, որը այդ երյակն է ՄԱԿ-ի կողմից։ Հիմա սա շատ բարդ հարց է, որովհետև օրինակ եթե վերցնենք բյուջեի հարցը, երբ դու չափից դուրս մեծ գումար ես հատկացնում ռազմական ծախսերին, ակնհայտ է, որ դրանից տուժում է զարգացումը։ Այդ իսկ պատճառով միջազգային կազմակերպությունները, մասնավորապես համաշխարհային բանկը, դրան ուշադրություն է դարձնում այդ բյուջեի համաչափ բաշխմանը։ Մենք գիտենք, որ մենք ամենառազմականացված պետություններից մեկն էինք բյուջեի առումով, բյուջեի այդ տոկոսային հարաբերակցությամբ, բայց մենք տեսանք նաև, որ չնայած դրան, պարզվեց, որ մենք պատերազմին պատրաստ չէինք եւ մենք պարտվեցինք։ Հիմա մենք հայտնվել ենք շատ դժվարին իրավիճակում, որովհետեւ մենք մի կողմից պատերազմը մեր համար բացահայտեց շոկային իրական իրողություններ, առաջին, որ մեր բանակը հետ է մնացել եւ ի վիճակի չէ 2021 թվականի ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի կողմից աջակցություն ստացող շատ ավելի հարուստ Ադրբեջանի հետ համեմատվել, եւ երկրորդ, միաժամանակ մենք զարգացման փենք հետ մնացել Ադրբեջանից։ Եթե դուք հետևեք ադրբեջանական լուրերին, թե ամեն օր Ադրբեջանը ինչ նորարարություններ է անում, դիեզերական տեխնոլոգիաներ, ինչ որ արևային էներգիա, շատ լուրջ ռազմաարդյունաբերական եւ ուղղակի արդյունաբերական ու տնտեսական օբյեկտներ է զարգացնում եւ իհարկե մեծ ներդրումներ է ստանում տարբեր երկրներից, եւ արևմտյան եւ ասիական, մի տեսակ մի պահ մտածում ես ինչպես հասնել Ադրբեջանին, ու դա իրոք շատ մեծ խնդիր է, հաշվի առնելով, որ մենք չունենք նավթ ու մենք գտնվում ենք հիմա շատ դժվարին վիճակում, բայց մենք պետք է հենց դրա համար էլ հիմա ես գտնում եմ, որ զարգացումը իրոք անհրաժեշտ է բանակի վերականգնմանը եւ բանակի զարգացմանը։ Երբ բանակին ուղված քննադատությունը շատերը չեն ընդունում, ասում են՝ մեր բանակը իդեալական էր եւ մենք հայական պատճառներով պարտվեցինք, կներեք, դա լուրջ չէ։ Կներեք, դա լուրջ չէ, քանի որ մեր բանակը 4-րդ արդյունաբերական հեղափոխության ժամանակաշրջան, երբ ամեն ինչը գնում է արդեն արհեստական բանականություն, ռոբոտներ, դրոններ, մեր բանակը 70-ական թվականների այո, դա լուրջ չէ։ Այսինքն հիմա պետք է արդյունավետության վրա, ոչ թե քանակի վրա պետք է շեշտ դնել, այլ պետք է զարգացման որակի վրա շեշտը դնել, պետք է անպայման բարձր տեխնոլոգիաները զարգացնել բոլոր ոլորտներում, թե տնտեսության եւ թե բանակի, որովհետեւ 18-ից 20 տարի տարեկան նորակոչիկի կյանքը չէ, որը պետք է դառնա մեր հաղթանակի երաշխիքը։ Մեր հաղթանակի երաշխիքը պետք է դառնան բարձր տեխնոլոգիաները, այդ թվում ռազմական, որը պետք է մենք բոլորը չենք կարող արտադրել, դա միամտություն կլինի։ Մենք դրա համար էլ պետք է այլ երկրների հետ կարողանանք հարաբերություններ զարգացնել, որպեսզի այլ երկրներից էլ մենք կարողանանք աջակցություն ստանալ։ Նույն վերադառնանք, ենթադրենք Ֆրանսիային, ավելի զարգացած երկիր դժվար է պատկերացնել, կամ թեկուզ Միացյալ Նահանգների, մենք ինչու չենք բանակցում այլ երկրների հետ, որ կարողանանք իրենց խորհրդատվությամբ, իրենց որոշակի աջակցությամբ զարգացնել մեջ թե սովորական եւ թե ռազմաարդյունաբերական տեխնոլոգիաները։ Դա է միակ մեր փրկության ճանապարհը, ես գտնում եմ։ Այո, առանց գիտությունը զարգացնելու, գիտություն ասելով չհասկանանք այդ ավանդական պահպանողական գիտությունը։ Գիտությունը հիմա ամբողջ աշխարհում զարգանում է հենց այդ ոլորտներում, տեխնոլոգիաների ոլորտում։ Պետք է անպայման դրանք զարգացնել։
Թաթիկյան, եւ ամփոփելով մեր զրույցը, տարբեր բառեր փորձում ենք ներկայացնել այսօրվա վիճակը, խուսափելու համար արտաբերել այն, ինչից կարծես թե ամենաշատն ենք վախենում, Հայաստանի որպես ինքնիշխան պետության կորուստից նման վտանգ տեսնում եք։ Այո, տեսնում եմ։ Որովհետեւ գիտեք, մենք նախ ունենք հսկայական անվտանգության խնդիր, մենք համարում էինք աշխարհի ամենաներքին իմաստով ապահով երկրներից մեկը։ Մենք ուզում ենք տուրիզմ զարգացնել։ Հիմա ի՞նչ տուրիզմ։ Եթե մեր բոլոր սահմանամերձ շրջանները աստիճանաբար բարձր բլուրների դիրքերի վրա ունենան ադրբեջանական զինվորականներ, որոնք կրակում են, ի՞նչ տուրիզմ, ով կգա Հայաստան տուրիզմի, ոչ մեկը։ Սյունիքը, որը մեր ամենատեսարժան շրջաններից է, այնտեղ տուրիստ կգնա։ Չէ, դա միամտություն է։ Այսինքն, մենք հիմա բոլոր առումներով վտանգի տակ ենք տնտեսության զարգացման, ջրային ռեսուրսների, ինքնաբավության, եւ մենք կորցրել ենք ներքին անվտանգությունը, եւ մենք գոնե պետք է անպայման պահպանենք մեր տարածքային ամբողջականությունը, որը երկիրը կարկատանների չվերածվի, որ ինչ որ անկլավներ պատկանեն Ադրբեջանին, եւ մենք երկրի մի մասի չկարողանանք մյուսը գնալ, որտեղ այդ դեպքում, իրոք, եթե Ադրբեջանը մի օր ցանկանա, կարող է մի քանի օրվա մեջ մյուս մի ուրիշ մաս էլ գրավել, կամ իհարկե ինչ որ մի հատված նույն Սյունիքը լիովին կտրել Հայաստանից, իսկ այդ դեպքում արդեն, եթե նույնիսկ մենք սիմվոլիկ ունենանք ինքնիշխանություն, կներեք, բայց դա շատ լավ հասկանում ենք, որ դա ինչ է նշանակում, դա կլինի խորհրդանշական, դա մեկ, երկրորդը, այո, Ռուսաստանը մեր ռազմավարական դաշնակիցն է, սակայն մենք տարիների ընթացքում հավասարաչափ եւ համաչափ չզարգացնելով գործընկերություն այլ պետությունների հետ, կամ դրանք զարգացնելով զուտ սիմվոլիկ, ինչ որ մշակութային կապեր, ինչ որ լիրիկա, դուք գիտեք, որ Ադրբեջանը Եվրամիության 9 երկրի հետ ունի ռազմավարական գործընկերության պայմանագիր։ Իսկ մենք ինչքանից հայտնի է, որևէ երկրի հետ Եվրամիության չունենք ռազմավարական, չեմ ասում է դաշնակցային, գործընկերության համաձայնագիր։ Հիմա ի՞նչն է մեզ խանգարում, որ մենք ռազմավարական գործընկերության համաձայնագիր կնքենք Ֆրանսիայի հետ, Հունաստանի հետ, Լիտվայի հետ, ես ամենաբարեկամական երկրներին եմ նշում, ո՞վ է դա խանգարում։ Մենակ չասեք, որ Ռուսաստանի դաշնությունը մեզ շիթում, որտեղ կներեք, դա արդեն լուրջ չէ։ Ուրեմն մենք այնքան սխալ ենք մեզ դիրքավորել, մեր դաշնակցի հետ անգամ մենք չենք կարողանում նորմալ հաղորդակցվել, որ մենք հայտնվել ենք դեֆակտո անինքնիշխան իրավիճակում։ Մենք պետք է մեր արտաքին հարաբերությունները դիվերսիֆիկացնենք։ Ներողություն, դա կամավոր ընտրություն է այս իրավիճակում հայտնվելը։ Ըստ էության դուրս է գալիս, որ կամավոր է, որովհետև ճանապարհները կարծես թե կան, որոնց չի օգտվել։ Կամավոր չէ, դա վատ կառավարման հետևանք է, դա անհերատեսության, դա ռազմավարական պլանավորման ձախողման հետևանք է, եւ ես կարծում եմ, որ դրա մեղավոր են բոլոր ժամանակների բոլոր իշխանությունները։ Առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, այսինքն այդ գիտեք, այդ որ ներկաներ, նախկիններ, նախկիններ, ներկաներ, ինձ թվում է բոլորս դրանից հոգնել ենք, որովհետեւ ամեն իշխանություն ունեցել է պատասխանատվության իր բաժինը։ Մենք ունեցել ենք կառավարման վատ համակարգ, մենք իրավիճակային կառավարում ենք ունեցել, ու մենք չենք ունեցել երկարաժամկետ իրատեսական ռազմավարական պլանավորում։ Մենք անդադ խոսել ենք կոմպլիմենտարության մասին, բազմավեկտորության։ Գիտեք, ումից պետք է օրինակ վերցնել կոմպլիմենտարության ու բազմավեկտորության առումով Ադրբեջանից։ Ադրբեջանը հրաշալիորեն իրագործել է այն, ինչի մասին մենք միայն խոսել ենք։ Ադրբեջանը ոչ ՀԱՊԿ-ի անդամ է, ոչ ՆԱՏՕ-ի անդամ է որոշել դառնալ։ Ինքը բոլորի հետ խուսանավում է ամենավարպետ ձևով։ Ես հասկանում եմ իհարկե, որ Ադրբեջան նավթ ունի, մենք չունենք, ու դա իհարկե այդ առավելությունը մենք չունենք, սակայն նույնիսկ նավթ չունենալով մենք կարող ենք ձև գտնել, որպեսզի ավելի ներդաշնակ կերպով զարգացնենք մեր հարաբերությունները կարևոր երկրների ուժային կենտրոնների հետ եւ դիվերսիֆիկացնեինք, որովհետեւ այն պետությունը, որը 90%-ով կապված է բացառապես մի պետությունից, թեկուզև դա լինի եղբայր պետություն, դաշնակից, դա արդեն ինքնիշխանության որոշակի կորուստ է։
Ուծեցե ոչ որոշակի, այլ տվյալ դեպքում ամբողջական Հայաստանի դեպքում, բայց դա իմ գնահատականը, եկե ձեր գնահատականը չէ փորձագետի։ Շատ շնորհակալ եմ հետաքրքիր և կարծում եմ չափազանց օգտակար զրույցի համար։ Հիշեցնեմ, որ Հանրային լրագրության ակումբի մեդիա կենտրոն ծրագրի շրջանակում արժեքավոր հարցազրույց էր միջազգային հարաբերությունների անվտանգության մասնագետ Սոսի Թաթիկյանի հետ։ Եկին Թաթիկյանի ևս մեկ անգամ շնորհակալություն, հուսանք մեր հաջորդ զրույցները այսպես ավելի լավատեսական և մաժորային լադում կլինեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։